Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Ուրեմն, մի քանի հարցեր ունեմ, պարոն Քոչարյան, առաջինը ես ուզում եմ այս նախագիծը կապել վերջերս շրջանառության մեջ դրված մշակութային օրենսդրության հիմունքների մասին այդ օրենքի հետ, որովհետև այնտեղ կառավարությունը կամ լիազորում արմինը ներդնում է նորից, ոչ թե ներդնում է նորից ինստիտուտ, այլ այդ գործող ինստիտուտի նոր լիազորություններ եւ իրավասություններ է տալիս, խոսքը մշակույթի հիմնադրամի մասին է։ Խնդրում եմ մանրամասնեք, որովհետեւ ես փոխնախարար Ինդրանելյանին այս հարցը տվեցի, չկարողացավ հստակ պատասխան տալ։ Կառավարման ուղղությամբ հիմնադրամ եւ գրադարաններ, կառավարման մեխանիզմները որոնք են եւ հիմնադրամի լիազորությունները ինչպիսին են լինելու այս պարագայում։ Համալրում շատ լավ միտք ասեցիք եւ օրենքում այն արտացոլված է Սփյուռքում կամ հայկական գաղթօջախներում գրադարանների եւ լայն իմաստով գրադարանների մշակութային կենտրոնների եւ այլն գրադարանների համալրման խնդիրը, որը ըստ էության միշտ եղել է, այսինքն նորություն չի, բայց օրենքով ամրագրել է ես կարծումը, թեև կարծումը մեկ օրենքում էլ սա կար, կարևոր վերահաստատում է, բայց ես կուզենայի հասկանալ, թե դուք արդյոք ինչ մեխանիզմներ եք մշակել սրա իրականացման համար, որտեվ ավանդաբար միշտ բախվում ենք այն խնդրին, որ փոխադրման, առաքման այդ օղակը շարունակ մնում է բաց եւ ինչ որ իմաստով նաեւ հարկային դաշտում են հայտնվում եւ փոխադրական բոլոր հավելյալ վճարումների մեջ։ Մյուս ինստիտուտը, որը թերևս կարևոր ինստիտուտ է, որովհետեւ այստեղ արդեն նշվեց, որ մշակույթի ոլորտում առանց այն էլ ընդհանուր հանրային ոլորտում ամենացածր աշխատավարձները, թանգարաններ, գրադարաններ սեգմենտինն է, եւ հավանաբար այս ատեստավորման ինստիտուտով կփորձեք որոշակի, ապես որոշակի դրական քայլեր արձանագրել։ Այստեղ այսպես դեռևս գաղափարների արտացոլումը մենք այստեղ ունենք, գաղափարների արտացոլումը, եւ կա կյանքը ցույց կտա, թե ատեստավորում իրականացնող մարմինը, որը ըստ էության հանձնաժողով պիտի լինի, չէ՞, լիազոր մարմնի կողմից, նրա գործունեության կարգ եւ այլն, ես փորձեցի այստեղ գտել, թե լիազոր բնականաբար այստեղից ենթաօրեր դրական ակտեր են բխելու, եւ կուզենայի իմանալ, թե դրանք ինչ ժամանակահատված է հատկացված, եւ ըստ էության ես չեմ տեսնում, որ այդ լիազորությունները կառավարության լիազորությունների եւ լիազոր մարմնի լիազորությունների հետ գրքի տակ ամրագրված չեն ձեր կողմից կարգի մշակման, կառավարության կողմից այդ հաստատման լիազորությունները, այստեղ չտեսա այս արտացոլանքը, միգուցե կա, ես չեմ տեսնում, բայց հա, բայց այստեղ ես չեմ տեսնում դրանք, եւ մոտավորապես պատկերացում ունեք դրույքաչափի փոփոխության վերաբերյալ, թե դեռ դրանք մշակման փուլում են։ Շնորհակալություն։ Շատ լավ, շատ կարևոր հարցեր բարձրացրեցիք Տիկին Ավստյան, եւ ուրախ եմ, որ մի անգամ հնարավորություն կունենամ այդ մշակույթի զարգացման հիմնադրամի գործառույթները ներկայացնելու համար։ Ես ուզում եմ, որ մենք հստակ տարանջատենք իր գործառույթները, եւ այսօր նա ունի ըստ էության կարող բաժանենք երկու հիմնական գործառույթի։ Առաջի գործառույթը թանգարանների ոլորտում որպես sense ասեմ, որպես միասնական կառավարման, բայց ոչ ամբողջ կառավարման, այլ վարչատնտեսական եւ մարքեթինգային գործողությունների, նաեւ ինչպես նաեւ ֆինանսական հաշվապահական, այո, ուրեմն գործառույթների կառավարման մարմինը հանդես գալու, որը որ մեզ հնարավորություն կտա, որ մենք միասնական տարբերակով, օրինակ, լուծենք հաշվապահության հարց, այսինքն ունենան կոնկրետ միտեղ հաշվապահների քանակ, որոնք որ բոլոր թանգարանների համար կանեն այդ հաշվապահությունը, ունենանք մարքեթինգի մասնագետների, ուրեմն կամ outsource-ի տարբերակով կամ հենց ներսը կունենա բաժին, այս պայությամբ դեռ գնում ենք այն տարբերակը, որ ներս ունենք այդ աշխատակիցները, որոնք կան այդ գործառույթը իրականացնել բոլոր թանգարանների համար, եւ այդպես շարունակ, այսինքն բոլոր այն գործառույթները, որոնք որ բավականին ծանրաբեռնել են մեր թանգարանների տնօրենները, տնօրեններին, իսկ նաեւ մենք ունենք թանգարան, որ նույնիսկ այդ գործառույթը կառավարությամբ չկա փոքր տուն թանգարաններում այդ հաստիկացուցակ օրենակ ունենալու գովազդի մասնագետ եւ այլն եւ այլն, այսինքն այս մի այս մարմինը կառույցը կարողանալու է դա բոլորի համար ապահովել։ Երկրորդ իր հիմնական ֆունկցիան արդեն գալիս է որպես ամբողջ ոլորտի համար մշակույթի զարգացման եւ միջոցառումների կազմակերպման մասով։
օրինակի համար, եթե մենք ունենք մեր ազգային գրադարանում կամ չգիտեմ այլ գրադարանում ինչ-որ մի մեծ միջոցառում, հիմնադրամը հնարավորություն կունենա այդ միջոցառումը ինքը կազմակերպել, որը ոչ որ կազմի միանշանակ թե որակի վրա որտեղ կունենա համապատասխան մասնագետներին, թե ծախսերի նվազման, մի խոսքով ինքը կլինի ոնց որ ավելի ոլորտի համար, մշակույթի ոլորտի համար մի կատարող կազմակերպություն։ Երկրորդ հարցը, որը վերաբերում է համալրումներին, իհարկե կան լոգիստիկ հարցեր, բայց գիտեք, նաև մենք հիմա արդեն հասկանանք, որ տեղեր կա, որ հնարավոր է նաև որոշ գրքեր, որոնք դժվար է տեղ հասնել կամ բան, առցանց նույնիսկ այդ բաներն էլ օգտագործել, կամ հնարավոր է օրինակ գրիչներով կամ ինչ-որ ձևով առցանց փոխանցել և տեղում տպել, օրինակ լուծումները իհարկե տարբերվում են կախված երկրից, կախված մեր հայրենակիցների քանակից, բայց այսօր էլ այդ խնդիրները դրված են և այդ խնդիրները լուծվում են։ Ինչ վերաբերվում է աշխատողների ատեստավորմանը և աշխատակազմի դրույքաչափերին, բնականաբար այս փուլում դեռևս մենք չգիտենք դրույքաչափերը ոնց կփոխվի, որտեղ դա նաև ուղիղ կախված է այդ պայծառությամբ երկրի ֆինանսական հնարավորություններից, այսինքն այն կետից, երբ որ մենք ներդրենք ատեստավորման կարգը, մենք արդեն այդ ժամանակ հստակ կհաշվարկենք և կհասկանանք, որն է։ Ես չեմ կարող ասել կոնկրետ հիմա որևէ պատկերացում, բայց կարող եմ ասել, ոչ, այս պայծառությամբ չկա, բայց դա էլ շատ մեծ խնդիր չի առումով, որ այո, միշտ էլ հնարավոր է դա, այսինքն այդ ընթացից փոփոխություններ անել, և դուք նշեցիք, որ օրենքում չկա այդ, դա պետք է լինի մեր լիազորությունների մեջ, գրեսենք, եթե չկա, այս առաջարկումը մենք տարբերակով ընդունենք, որ այդ լիազորությունը նշված է, իսկ ինչ վերաբերվում է այդ ատեստավորման ձևին ոնց պետք է լինի, դուք էլի ճիշտ ասացիք, կլինի ենթաօրենսդրական տարբեր իրավական փաստաթղթեր, այս դեպքում կարգ, որտեղ այդ ամբողջը կլինի, և դա ճիշտ է լինի կարգով, որտեղ դա փոփոխվող փաստաթուղթ է, էլի, որպեսզի օրենքը անդադար մենք չբերենք և ձեր ժամանակը խնայենք։ Սկզբունքները շատ չի տարբերվելու, արդեն դե բազմաթիվ այդ կարգեր, ատեստավորման կարգերը կան, պլյուս մինուս նույնն է լինելու։ Արդյոք գիտեք, իմ ընտավախությունը ինչին է վերաբերում, այ օրինակ այս են հաստանշոգովնա, որտեղ հարակրթության, ատեստավորման երկարատև փուլերի հետ շարունակ վախվել ենք, ճիշտ է, կոնկրետ ձեր ոլորտը չի, բայց ձեր տանիքի տակ է գործում, և մենք երկու տարվա մեջ ատեստավորման կամավոր կամ ոչ կամավոր ատեստավորման շուրջ բազմաթիվ հանրային այսպես ասեմ տագնապներ, անհանգստություններ, անբավարարվածություն, անմշակության ականատեսն ենք եղել, միգուցե նաև այդ կդրծի, որ այս ոլորտի ատեստավորումը շատ ավելի կազմակերպված և սկզբունքային կատարվի և չվնասելու սկզբունքով, որովհետև ես այնուամենայնիվ այն համոզում ունեմ, որ հանրակրթության ոլորտում մենք ցնցումային ենք ամեն ինչ անում, չմշակված երբեմն ծրագրեր ներդնելով, ոլորտը տանում ենք ցնցումների։ Այո, ես գտնում եմ, որ մշակույթի կառավարման ոլորտում մենք լուրջ անելիքներ ունենք, ռեսուրսները ճիշտ օգտագործելու, վարչատնտեսական, ադմինիստրատի և այլն ուղղությամբ, բայց այնուամենայնիվ, քանի որ այստեղ առայժմ գրադարանների ատեստավորումը կամ գրադարանային աշխատողների ատեստավորումը առայժմ լավագույն ցանկության մակարդակում է, և դուք թերևս ժամանակ կունենաք այն մշակելու, բայց այնուամենայնիվ, ելնելով օրենսդրության նորմատիվ ակտերի նաև պահանջից, ես կարծում եմ, որ այստեղ շատ սկզբունքների հստակեցման որոշակի խնդիր մենք ունենք, որովհետև մենք ավելի շատ այստեղ կարգախոսային մակարդակ, գաղափարախոսական մակարդակի, արժեքային մակարդակի հաստատումներ են անցկացնելու ատեստավորում և այլն, բայց օրենքի որոշակիության և սկզբունքների, որ ինչը պարտադիր է օրենսդրության պարագայում, ես կարծում եմ, որ այստեղ մենք բաց ունենք սկզբունքներ և չափանիշներ սահմանելու, որը շատ կարևոր պիտի լինի, այսինքն բարելավելու իմաստով, չքանդել մի բան, որ առանցնել շատ փխրուննա և տեղը չունենալ լավ մտածված որևէ ծրագիր իրականացնելու, իսկ նույնը վերաբերում է նաև հիմնադրամին, ես կարծում եմ, որ գտնեմ, որ այո, օպտիմալացումը դրծում է
օպտիմալացումից ելնելով եւ ռեսուրսների արդյունավետ օգտագործումից ելնելով խոշորացումը որոշ բարագաներում ճիշտ է ասենք թե 4 աշխատակազմ ունեցող բնթահանգարան կամ գրադարան եւ այլն օպտիմալացում բարագայում կշահեն բոլորը ռեսուրսների արդյունավետ օգտագործման բայց ես կարծում եմ այս բարագայում էլ որ պիտի սահմանվեն այն չափանիշները միգուցե 700-ից դրական ակտերով իհարկե դրանք կլինեն կանոնադրություններով եւ այլն որպեսզի կարողանանք ուրեմն փոփոխությունները, որոնք նախատեսվում են այս ոլորտում, լինեն մտածված, լինեն որակյալ ու նպաստեն մշակույթի իրական զարգացմանը եւ առանցնել այս խոցելի միջավայրը, ասեցի նաեւ աշխատավարձի, սոցիալական եւ այլ իմաստներով կարողանանք առողջացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր թույլտվության բարձրագանքը։ Դե ինչ վերաբերվում է կրթության ոլորտում դա ցնցումներին, իրականում տեխնիկ ձեր հետ մի քիչ համաձայն չեմ կարծում, որ ցնցումներն եղե, ինչ վերաբերվում է նոր բան ներդնելուն, միշտ էլ կարող են լինել բաներ, որոնք որ եւ լինում են որպես օրենք բաներ, որոնք լավարկման կարիք ունեն, եւ մենք նաեւ ուսումնասիրելով այդ փորձը ամեն ինչ կանենք, որպեսզի ավելի խուսափենք արդեն իսկ մեծերյակ խնդիրներից եւ ավելի մակրագրված ձևով կոպիտ ասած իրականացնենք այդ process-ը, ինչ վերաբերվում է հիմնադրամին եւ այդ նորամուծություններին, մենք էլ ենք հասկանում, որ բնականաբար էլի աշխատելով պիլոտային ծրագրի հետ պետք է ունենալ որոշակի զգուշություն, դրա համար իսկ մենք սկզբից չենք հանում այդ գործառույթը, օրինակ եթե թանգանում նոր գործառույթ ենք դնում հիմնադրամ, միանգամից թանգանում չենք հանում, այսինքն անում ենք դա ոնց որ ստեղ զարգացնելով, նոր ընդեղ հանելով, այսինքն ինչ որ անցում է շրջանալում, դա կարելի մի քանի օր, մի ամիս կախված ինչ գործառույթը, չէ, տեսեք, դե որովհետև մենք կարծել ենք ու հիմա էլ ենք կարծում, որ դա օրենքի մակարդակի բան չի, բայց բնականաբար եթե դուք համարում եք, որ օրենքում բացեր կան եւ պետք է ինչ-որ բան այդտեղ ավելացնել, բերեք ձեր նախաձեռնությամբ, սիրով ձեր հետ կքննարկենք եւ ընդհանուր կոլեգիալ որոշում կայացնենք։ Շնորհակալություն։